Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երկրորդ պրոտը այսօրերին գտնվում է Հայաստանում։ Նա Instagram-ի ռեջիստրի հատվածում տեսանյութ էր հրապարակել, որտեղ բորբոքված է։ Պատճառն այն է, որ ծանոթ ու անծանոթ մարդիկ խնդրում են նրան որևէ բան տանել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, կամ հակառակը՝ Միացյալ Նահանգներից որևէ բան բերել Հայաստան։ Այս փաստը հունից հանել է շպրոտին, նա մասնավորապես ասել է. Լիքը մարդու մերժել եմ, ինձանից կարակ նեղանակ, ես բարի մարդ եմ, մի նեղացեք ինձանից, որ ես ձեզ մերժում եմ։ Մի չամադանս լրիվ դեղա, մորս արև, էդ էլ հերիք չի, նստած նայում են երբ ես գալիս։ Տարիներով ինձ չես զանգի, հարցնի, դու ոնց ես, բայց ժամով գիտեն, տնաշեններ, հերիք այս ինչ խասյաթա։ Հիշեցնենք, որ վերջերս հարցազրույցներից մեկում շպրոտը պատմել էր հայրենիք վերադառնալու պատճառների մասին։ Նրա խոսքով անընդհատ ցանկություն ունի վերադառնալ հայրենիք, քանի որ կարոտը ճնշում է։ Կարոտն անասելի է, միայն մայրիկից չէ, որ կարոտում եմ գնալով սաստկանում է նաև հայրենիքի կարոտը, նշել էր երկչուհին։ Գիշերվա ժամը 2-ն ու քունս չի տանում։ Պրոստո քունս չի տանում։ Ասեք ինչի։ Որովհետև մոտավորապես 800 հոգի, դու գիտեք, որ ես հայտնի մարդ եմ, ինձ շատ մարդիկ են ճանաչում, ես մեծ շրջապատ ունեմ, թե էստեղ, թե Միացյալ Նահանգներում, շատ ընկերներ ունեմ, շատ ծանոթներ ունեմ, ու այդ բոլորը գիտեն, որ ես Հայաստանից գնում եմ Միացյալ Նահանգներ, ու ինձ բոլորը գրում են, որ անի ջան, կարանք մի հատ պուճուրիկ բան տանք, պուճուրիկ բանա, կարանք տանք տանես, մեկը գրում է, կարաս հոպարիս, չգիտեմ, կնգա դհոլը տանես, ես չեմ ուզում Թութանխամոնի կնգա նման այդ ձեր ոսկեղենները շարեմ իմ վրա ու գնամ Ամերիկայի այրապորտում, ինձ օֆիցերը ասի, քուրիկ ջան, ես արդեն 1000 հոգու մերժել եմ, մի 1000 հոգու ասել եմ օքեյ, տեղ չունեմ, երեխեք ջան, իմ չիմադանները ծանր է, ես էլ տեղ չունեմ, լիքը մարդու մերժել եմ, ինձանից կարակ նեղանակ, ես բարի մարդ եմ, բայց ես տեղ չունեմ, ես չեմ կարա, դուք ինձ ասում եք, օքեյ ա, վերցրու, վեց հատ մատանիա պուճուրիկ, սենց ականջողեր ա, մի քանի հատ բրանսլետ ա, մի 17 հատ է ցեպա, I can't, ես չեմ կարա լսնեմ այդ ձեր ոսկեղենները ու գնամ Ամերիկա, հասկանում եք, վա, ես կարամ գնամ Ամերիկա, ոսկու խանութ բացեմ, մեկ էլ հայկական գործիքների ու նարդիների, ասենք, խանութ, գոյություն ունի ծառայություն, կոչվում է գլոբինգ, այդ ինչ խասյաթա, կյանքիս մեջ մեկին չեմ ասե, մի հատ ծամոն բեր Հայաստանից կամ մի հատիկ ծիրանի չիր, չեմ ասե, գլոբինգ, այդքան նման եմ գլոբիգի առաքիչի, ես առաքիչի եմ նման, մի նեղացեք ինձանից, որ ես ձեզ մերժում եմ, հերիք չի ծանոթներ, ընկերներ, ընկերների հորքուր, մորքուր, հետևորդներ, անծանոթ մարդիկ ինձ ասում են, անի ջան, որ խնդրեմ կտանես, հետո են նեղանում են, վայ, ես առաքիչ չեմ, ալարում եք մի երկու կոպեկ տակ գլոբինգով բերեն ձեր ապրանքը, այ քեզ բան, կլնի ես փողը տամ, դու գլոբինգով բերեք այդ ապրանքը ձեզ, մենակ թե չնեղանաք ինձանից, վայ, տնաշեններ, էդ ինչ խասյաթա, տոմս արեք, եկեք ձեր հայրենիք, համ էլ Հայաստանը կտենաք, համ էլ ինչ ուզում եք արեք տարեք, վա մի չամադանս լրիվ դեղա, ոնց որ ֆարմացևտիկի աշխատող լինեմ, դեղա, դեղանող ու բան, ոսկու գործ եմ անում, մորս սարև, էդ էլ հերիք չի, հիմա նստած նայում են, թե դու եփես գալիս, օրերով, ժամով գիտեն իրանք ու տարիներով ինչ չեն զանգի հարցնի դու ոնց ես, ժամով գիտեն ես եփ եմ միշտում սամալյոտից, Էդի հերիք չի, մի հատ էլ ստեպտի ես հանդիպեմ իրա մորքուրին, մորքուրի մարդուն, հորքուրի քրոջ աղջկան ու կնգան ու տղեկին, հետո ստե բոլորի հետ ծանոթանում եմ, վերցնում եմ, մի հատ գնում եմ Ամերիկայում, սկսում եմ այդ բոլորին տեսնել ու հանդիպել, վայս սխալ եկեք է, հերապսիս համար տամ, ես անեմ, են անեմ, ու տենց ես մի ամիս բան եմ բաժանում, դեղու ոսկեղ են, իը, կամ դհոլ ու շվի, ու սաքսաֆոն ու ագարդյոն, վայ,